2016-ին առողջարանային ուղեգրերի տրամադրման ծրագիրը չի գործել, 2017-ին այն վերականգնվել է։ Ձեռք է բերվել շուրջ 403 հատ առողջարանային ուղեգրեր։ Դա մոտ 10%-ով գերազանցում է 2015-ի ցուցանիշները։ Սամվել Իսրայելյանը մանրամասնում է, ում համար են նախատեսված ուղեգրերը։ Նրանք տրամադրվում են հաշմանդամության կարգավիճակ ունեցող քաղաքացիներին, զովածին ծառայողների ընտանիքների անդամներին, հայնական մեծ պատերազմի վետերաններին և նրանց հավասարեցված անձանց, մանկուց հաշմանդամ երեխաներին և այլ տարբեր կատեգորիաների քաղաքացիներին։ Ուղեգրերը տրամադրվում են ոչ թե դիմողի ցանկությունը հաշվի առնելով, այլ նրանով, թե տվյալ առողջարանում բուժումը որքանով է պահանջված և արդյունավետ նրա համար։ Շահառուների այս խմբի անդամների հետ անհատական աշխատանքներ են տարվում։ Վերականգնված անհատական ծրագրում նշումներ կատարելու դեպքում նրանք դիմում են համապատասխան սոցիալական ծառայության տարածքային գործակալություններ, որտեղից և ստանում են տվյալ ուղեգիրը։ Իսկ նրանք, ովքեր առողջական խնդիրներ չունեն և պարզապես կարող են հանգստանալու մեկնել, ուղեգրվում են այլ առողջարաններ և հանգստյան տներ։ Զոհված ազատամարտիկների ընտանիքների անդամները, ինչպես նաև ոչ հաշմանդամ, բայց որպես ուրեմն արտոնություն ունեցող քաղաքացիները առողջարան մեկնելու համար ներկայացնում են սանատոր կուրորտային քարտերը, որոնց հիման վրա նրանց տրամադրվում է համապատասխան ուղեգիր։ Ուղեգրերը բաշխվել են մայրաքաղաքի և հանրապետության շրջանների միջև, շահառուները կարող են դրանք ստանալ իրենց տարածքը սպասարկող սոցիալական գործակալություններից։ 403 ուղեգրերից 25-ը նախատեսված են Գրացիա վերականգնողական կենտրոն, 94-ը արզնի, 284-ը ջերմուկ մեկնելու համար։ Արտասահմանյան ուղեգրեր այս տարի նախատեսված չեն։ Ընդհանուր առմամբ առողջարանային բուժման ուղեգրերի ձեռքբերման ծրագրի համար 2017 թվականի պետական բյուջեով 80 միլիոն դրամ է հատկացվել։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, օր։